Էդ ոնց է, ինձ ասում է, չգիտեմ ինչ ես արել, էսինչ ժամանակ, ես իմ էսինչ ես արել, հիմա ես քեզ դատում եմ։ Ընկեր, ասում է, բարի լույս։ Բոլոր որոշումները, որոնք վերաբերվում են Հայաստանի Հանրապետության ապագայի մասին կամ Հայաստանի Հանրապետության տարածքային չափի մասին կամ Հայաստանի տարածքով անցնող երկաթգծի մասին, թող ինքը բերի փաստաթղթային հիմնավորում, որ Մեղրի ճանապարհը մեզ ձեռնտու է մինչև ստորագրելը։ Ուր է այդ փաստաթուղթը։ Թող հրապարակի, թող ասի, որ մենք Ժորժ ջան, էսինչ ինստիտուտը, էկոնոմիկայի օրինակ ինստիտուտը, չգիտեմ, ֆակուլտետը, համալսարանի, էսինչ գիտնականների աշխատանքի, կոմիսիայի աշխատանքի շնորհիվ մենք մշակել ենք էսինչ փաստաթուղթը, որի մեջ երևում է, որ մենք Մեղրի էսինչ երկաթգիծը բացենք, մենք օրինակ դրա համար էլ գնացել եմ, այդ փաստաթուղթը ստորագրել եմ։ Թող հիմնավորի։ Չի կարա։